Աշկերակ, պարոն Հրապարակելուց հետո հնարավորություն ունեցա տեսնել Սրբազանի հայտարարությունը։ Այնուամենայնիվ մեր հայտարարության մեջ ամբողջ բոլոր հնարավոր սցենարները նկարագրված են։ Ցիտեմ հայտարարությունը, եթե Վեհափառ Հայրապետը եւ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը իրենց համաձայնությունը տան, ապա Պատիվ ունեմ խմբակցությունը պատրաստ է, միանում է այդ նախաձեռնությանը եւ կապահովի իր 6 պատգամավորների ստորագրությունները։ Հակառակ պարագայում, եթե լինի անհամաձայնություն թեկնածուի կամ Վեհափառ Հայրապետի կողմից, մենք ակնկալում ենք, որ մեր գործընկերները, որոնք իրենց պատրաստակամությունն են հայտնել առաջադրել Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանին, կմիանան արդեն իսկ առկա, արդեն իսկ մեկնարկած, Պատիվ ունեմ խմբակցության մեկնարկած իմպիչմենտի գործընթացին։ Երկու պարագայում էլ մենք առաջարկում ենք այն տրամաբանությամբ շարժվել, որով ի սկզբանե առաջադրվել էր մեր իմպիչմենտի գործընթացը։ Այն է, որպեսզի որևէ պարագայում ռիսկ չլինի գործընթացի վիժեցման, թղթերը մուտք անել 54 ստորագրության առկայության պարագայում։ Այսինքն Հայաստան խմբակցությունը հիմա միացել է եւ գործընթացը շարունակություն ունի։ Չհասկացա հարցը, ճիշտ ասած։ Արքեպիսկոպոս Աջապահյանը եթե որպես թեկնածու չի ցանկանում լինել, միևնույն է Հայաստան խմբակցությունը միանում է գործընթացին։ Ну, այնտեղ որոշակի խնդիր կա, որովհետև պետքա լինի նաև թեկնածուի համաձայնություն փաթեթի մեջ եւ այլն, եւ այլն, եւ այլն, բայց մեր հայտարարության մեջ հստակ ասված է, որ եթե Վեհափառ Հայրապետը եւ Հայաստան խմբակցության դիրքորոշումը թող Հայաստան խմբակցությունը ասի, էլի, եթե Վեհափառ Հայրապետը եւ արքեպիսկոպոս Աջապահյանը համաձայնություն տան, ապա մենք պատրաստ ենք միանալ այդ։ Արդյոք սա նախապայման չէ եւ ի՞նչն է խնդիրը, որ հենց նախապայմանի որ թեկնածուն համաձայն լինի, դա նախապայման է։ Ինչու պետք է Վեհափառ Հայրապետը ասի Միքայել Աջապահյանի Լիա ջան, եթե դուք տեղյակ չեք, արքեպիսկոպոսները իրենց ցանկացած գործողությունը համաձայնեցնում են Վեհափառ Հայրապետի հետ։ Բայց դուք ինչու եք նման նախապայման դրել։ Ելնելով եւ իմանալով այդ կանոնագիրքը։ Իսկ հնարավոր Նախապայման այդ հայտարարության մեջ առհասարակ չկա։ Դե ասում եք, եթե միանան, եթե իրենք հայտարարեն, որ համաձայն Տրամաբանությունը այնպես է, որ դուք հարց տալիս եք, ես պատասխանում եմ, չէ՞։ Եթե դուք նայեք Հովիկ Աղազարյանի եւ Հակոբ Ասլանյանի հայտարարությունը ի սկզբանե, այնտեղ գրեթե բառացիորեն նույնն է ասված, ինչ ասված է մեր հայտարարության մեջ։ Ձեր տրամաբանությամբ ստացվում է, որ ի սկզբանե առաջադրողներն են նախապայմանով առաջադրել։ Պատիվ ունեմ խմբակցության հայտարարության մեջ որևէ նախապայման առկա չի։ Պարոն Անդրեյան, այսօրվա Մայր Աթոռում տեղի ունեցածը Մայր Աթոռն իր հայտարարությամբ աննախադեպ է որակել եւ իր պատմության մեջ եզակի դեպք։ Նախ դուք ինչպես կգնահատեք այսօր Ազգային անվտանգության ծառայության քայլերը Մայր Աթոռում եւ իրավական որևէ հիմք տեսնում եք այդ քայլերում։ Իրավական որևէ հիմք յուրաքանչյուր հայի համար սուրբ վայրի, սրբավայրի պղծման համար լինել չի կարող։ Որևէ իրավական հիմք երկրագնդի վրա սրբավայրի պղծման համար լինել չի կարող։ Սա մեկ։ Երկրորդ, իհարկե, խոնարհաբար ընդունելով Մայր Աթոռի հայտարարությունը, բայց այսպիսի դեպքեր եղելի են եղել մեր թշնամիների կողմից։ Մեր թշնամիներն են սա փորձել անել։ Իսկ այսօր դա Փաշինյանի հանձնարարականով փորձեցին անել իրավապահ ներկայացող անձինք։ Պարոն Մամիջանյան, Միքայել Աջապահյանը եւ նաև այլ հոգեվորականներ նշում են, որ իրենք քաղաքականությամբ չեն զբաղվում եւ քաղաքական գործերին չեն խառնվում, իրենց պարզապես բողոքի նոտա է, հայտարարություն։ Արդյոք չեք դիտարկում, որ Պատիվ ունեմ խմբակցության հայտարարությունը, ինչպես նաև մյուս ընդդիմադիրների հայտարարությունները հնարավոր առիթ է նրան քաղաքականություն քաշելու, քաղաքականության մեջ ներքաշվելու մեջ մեղադրելու համար։ Ես, գիտեք, ինձ թվում է մենք միասին գործընթացները լավ չենք պատկերացնում։ Սա վաղուց արդեն քաղաքական պայքար չի, շատ վաղուց արդեն։ Այստեղ ընդդիմություն, դիմություն, նման բաներ գոյություն չունեն։ Կան մարդիկ, որոնք ուզում են ազատագրել մեր հայրենիքը, մարդկանցից, որոնք ունակ են հրաման տալ հարձակվել Վեհարանի վրա, Մայր Աթոռի վրա։ Եվ կա մի փոքր խմբակ մարդկանց, որոնք կառչել են իշխանությունից ու պատրաստ են անգամ Թուրքիայից ստանալ իրենց քաղաքական վերարտադրման կամ իշխանության պահպանման երաշխիքները եւ գործիքները։ Ձեր հարցին պատասխանելով, ես կարծում եմ, որ քաղաքական ցանկացած գործընթաց, որով մենք հնարավորություն կունենանք ազատագրել մեր հայրենիքը, անհրաժեշտ է օգտագործել։ Իսկ եկեղեցու դեմ արշավն ու այսօր Մայրաթոռում տեղի ունեցածը կապում եք Փաշինյանի Թուրքիա այցի հետ։ Ես կարող եմ բերել 10 պատճառ, թե ինչի է Փաշինյանը սկսել արշավը եկեղեցու դեմ։ Դրա մեջ իհարկե կլինի թե Փաշազադեի հայտարարությունը, թե Թուրքիա կատարած այցի ընթացքում տրամաբանորեն հնարավոր ինչ-որ պայմանավորվածություններ, բայց մեծ հաշվով էական չի, թե կոնկրետ պատճառը որն է։ Էականը այն է, որ իրողություն ենք մենք ապրում, մեր պատմության ամենավտանգավոր էջերից մեկը։ Հայաստանի Հանրապետության այսօրվա կառավարիչները հրաման են տալիս հարձակվել Մայր Աթոռի վրա։ Սրանից անդին ինչ պիտի լինի։ Ուստի, այո, հնարավոր է, գուցե ձեր ասածը, գուցե Փաշազադեի հայտարարությունը, գուցե ատելության գեներացիան, որով ինքը սնվում է, այսպես երկար կարող ենք շարունակել պատճառները, բայց պատճառները էական չեն։ Էականը, թե մենք, հայրենասերներս, սրա հետ կապված ինչ կանենք, սա է միակ հարցը։ Ինչու տարի ու կես առաջվա հարցազրույցը հիմա հիշեցին, ինչ խնդիր են ուզում լուծել։ Էս հələ դեռ նոր է սկսվում։ Շատ նոր է սկսվում։ Ես մեր քաղաքացիներին եմ դիմում, նույնիսկ այն քննիչներին ու դատախազներին, որոնք այս գործընթացը իրականացնել են, այս գործընթացի մեջ գործիք են համաձայնվել լինել։ Փաշինյանը բոլորին է գցելու, անխտիր։ 2-3 տարի առաջվա լայքերի հետևից է գնալու։ Լայքերի հետևից է գնալու։ Մեկին փորձելու է ապօրինի կարել, մեկին ինչ որ ապուշ հոտված է փորձելու կարել, իբր թե ինքը որևէ բան է ուզում, որևէ կոչ է դա ինչ որ հակաօրինական եւ այլն եւ այլն եւ ոչ մեկ անվտանգ չի, ոչ մեկ առհասարակ Հայաստանում ցանկացած հայրենասեր մարդ անվտանգ չի, որովհետեւ Հայաստանի այսօրվա կառավարիչները հայրենասեր չեն, հակահայ են, ատում են ամենը, ինչ հայկական է։ Պարոն Մամիջանյան, Սերժ Սարգսյանը հայտարարել էր փողոցային պայքարի մասին։ Հիմա սա լավ առիթ չէ փողոցային պայքարի սկսվելու համար։ Սա հրեշավոր առիթ է, Ռիփսան ջան։ Հրեշավոր առիթ է։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ ձեզ, գիտեք, հարցս ձեզ չի ուղղված, պատասխանս ձեզ չի ուղղված, բայց ես խորին համոզմունք ունեմ, որ այն ժամանակ, երբ այս հնչող հարցը լինի ոչ թե երբեք, այլ երբ ենք, այն ժամանակ ահագին բան գուցե փոխվի։ Ձեզ անձամբ չէր ուղղված։ Ովքեր չեն միանում, ժողովուրդը, թե այլ քաղաքական ուժերի նկատմամբ։ Ես համարում եմ, որ միակ սուբյեկտը, որին երբևէ մեղադրել չի կարելի, ժողովուրդն է։ Շնորհակալ եմ։ Պայքար առանց ժողովրդի։ Ձեր։